Ստեղծվել են դասագրքեր, որոնք, եթե անկեղծ ասեմ, ինձ դուր չեն գալիս։ Ինչ պատճառով։ Ոչ թե այն պատճառով, որ իմ Այբբենանի փոխարեն են ստեղծվել, չէ, քավ լիցի։ Ուղղակի որ նայում ես այն հայացքով, ինչ հայացքով ես եմ նայել, հապճեպ արած, ձեռի հետ արած, սխալաշատ, շատ մեծ թերություններով, խաղային համակարգը, որը ես ստեղծել էի իմ այբբենարանով, այդ խաղային համակարգը տեղափոխել են այբբենարանների մեջ աղավաղելով։ Ես ինչքան հնարավոր է պարզ եմ արել խաղը, ինչքան էլ բարդ լինի, դա պիտի խրթին չլինի։ Դրանք տարբեր բաներ են։ Իսկ այնտեղ խրթին է եւ խճողված։ Ուզում ասել մի քանի բաղադրիչներով, որ նայում եմ այդ այբբենարանները, նաև ինչքան սխալներ կան մեջը, շատ սխալներով, ինչքան հնաոճ են։ Զարմանալ կարելի է։ Ես զարմանալ կարելի է, որ 21-րդ դարի, ասենք, այբբենարանը, եթե թերթում ես, ես կարող եմ նույնիսկ ներկայացնել, դուրս գրեցի, որ չմոռանամ։ Ես հոդվածով հանդես եմ եկել իհարկե, մանրակրկիտ վերլուծել եմ դա, բայց տեսեք, նոր այբբենարանում հավից, իլիկից, իլիկ երեխաների, անտառում կացնով փայ կտրող փայտահատ, հիմա այս դարում անտառում կացնով է փայտահատը ծառը կտրում, պատից կախված օրացույցից թերթեր պոկող բալիկ, այդպիսի բաներ չկա։ Միասին ընկերոջը նամակ տանող երեխաներ։ Հիմա նամակ չկա, այդ նամակը ոնց պիտի տանեն։ Թոնիր, քուջուջ անող հավ, պոչը կտրած մողեսից, սայլի դեզի վրա նստած երեխաներ։ Դե ես իմ մանկության ժամանակ եմ տեսել սայլի դեզի վրա նստած երեխաներ։ Հիմա ոչ սայլ կա, ոչ դեզ կա սայլի վրա։ Թանը սառը պահող կժից, այծի կամ հորթի մշակված կաշվից, թարմ եւ չորացած ռեհանից, հողմաղացից, Շուշանիկի նոր շապիկը պատռող շնից, հա, այս մեկը շատ լավն է։ Այնտեղի դե շուտ ասելուկները էլ չասեմ, արտագրված տարբեր տեղերից, շատ խաղեր արտագրված տարբեր տեղերից։ Միայն նուշի ու ընկույզի հետ ուտվող չամիչից, չամիչը գրում է, չամիչը ուտում են նուշի եւ ընկույզի հետ։ Այսինքն առանձին չի կարելի ուտել, երեխաներ, հանկարծ չուտեք։ Կոտրված իլիկից, Անին կոտրված իլիկ ունի։ Անին չգիտի նույնիսկ իլիկը ինչ է։